որ թող էս Herbalife-ից օգտվել, կչաղանաս կրկնակի։ Ով որ լսել նման բան, եթե լսել եք, կոմենտներում գրեք ձեր տարբերակը։ Ինչու է տենց լինում, ինչու են մարդիկ չաղանում նիհարելուց հետո։ Ախր այդքան աշխատանք կատարել ես քո վրա, քեզ հետևել ես, գումար ես ծախսել, աշխատել ես քո վրա, աշխատել ես խորհրդատուի հետ։ Ինչու են չաղանում մարդիկ, կարա՞ք ինձ բացատրեք, կոմենտներում նշեք ձեր տարբերակը, ձեր պատասխանը։ Ես Herbalife-ից օգտվում եմ 15 տարի։ Herbalife-ը ինձ համար սննդակարգի մի մասն է։ Ինչու ես չեմ չաղանում ու չեմ չաղանալու, Herbalife-ը կլինի կամ չի լինի, որովհետև ես ինձ հետևում եմ, ես գիտեմ ինչ պետք է ուտեմ ու ինչքան։ Ինչու Herbalife-ի հետ, որովհետև Herbalife-ի հետ հեշտ է, առողջարար է։ Herbalife-ը առողջ սնունդ է։ Էդի նույնը, ինչ որ ասում են, ես առաջ վարունգ կերել եմ, նիհարել եմ վարունգ ուտելով, հետո վարունգը դադարացրել եմ ուտել ու չաղացա։ Վարունգն է մեղավոր։ Հասկանում եք, ընդհանրապես տեղ չկա լոգիկա։ Մենք չաղանում ենք կամ նիհարում ենք, եթե ուտում ենք շատ կամ ուտում ենք քիչ։ Ուրիշ ոչ մի բան։ Չի կարելի չաղանալ ինչ որ մի բան դադարացնելուց հետ, ինչ որ մի բան ուտելու դադարացնել ուտելով։ Հասկանում եք։ Բայց կարելի է չաղանալ, եթե կոկտեյլը վերջացել է ու դու ուտում ես խաչապուրի կամ հացով երշիկ, կամ ընդհանրապես սկզբից ոչ մի բան չես ուտում ժամերով, հետո հարձակվում ես ուտելիքի վրա եւ անկուշտը պես ծամում ուտում ես, գիշերը ուտում ես, ջուր քիչ ես խմում, քեզ հետևող չկա, դու թուլացել ես, չաղացել ես, ուզում ես մեկի մեղադրես, Herbalife-ն է մեղավոր։ Կամ խորհրդատուն վատն է եղել, տենց էլ են ասում։ Մարդ պիտի կարողանա իրան կառավարի եւ մարդ պիտի գիտելիքներ ունենա։ Եթե գիտելիքների պակաս կա, սխալ կուտի ու կմեղադրի ուրիշներին։ Առավոտ շուտ կարտոֆիլ են ուտում, առավոտ շուտ խաչապուրի են ուտում, ուտում են, խմում են 5-6 հատ սուրճ օրվա ընթացքում եւ հետո փնտրում են մեղավորների, փնտրում են ուրիշ նիհարելու մեթոդ, որը չի պարտադրելու, չի ենթադրելու փոխել սնվելու սովորությունները, ուղղակի խմես, նիհարես, ուրիշ ոչ մի բան չանես։ Տենց լինում է։ Нет։ Herbalife-ի մթերքների հետ նիհարելը ավելի կոմֆորտ է, ավելի հեշտ է, սով չես զգում, չափսերով հավաքվում ես, նիհարում ես ճարպի հաշվին։ Դու զգում ես օրորին, որ փոքրանում է մարմինդ ու դու քեզ լավ ես զգում, էներգիա շատ եւ վիտամինների դեֆիցիտ չես ստեղծում։ Դա բոմբը, դա առավելություն է Herbalife-ի։